Մի 2000 դրամով կկշտանաք, էլի։ Չէ։ Այս ինչ քամի աստեղ։ Հա, չէ, դրան մոտ էր քամի։ Արշակունյաց Երևան մոլը դրա համար ոչ մի բան չկարացա նկարեմ, սարսափելի, ոնց ասեմ, որ մեղմ լինի, շնանոց էր, բայց ես նոր հասկացա, գիտեք, որ նկարում էի այն ժամանակ, այս խանութը չկար, այս խանութը նոր են սարքել, ինչ էր ես խանութի տեղը, հետաքրքիր է, պետք է հին նկարածը նայել, այստեղ ուրիշ բաներ հաստատ։ Խանութ շատ ենք տեսել, լավ, Անահիտը գա, հրաժեշտ եմ, ինձ թվում է բավական է այսօրվա համար։ Դե պրծանք, կերանք, ես իրանց… Ես իրավասիմ, կերանք։ Հա, դու կերանք, չիստա։ Ես կերանք, դու վաբշի բան չկերանք։ Արդինքն է ձերի այի միջայլոց, լավ են մտածելու, հա, ես է դուս ոտնք։ Հարմար է։ Արշակունյաց փողոց։ Ամբյանցը հարմար, 200 դրամ հանի ուտելիքի գնից։ Հա, բայց պորցիաները շատ մեծ են իրանց։ Ես է կուրտը, սաս, ֆուդ կուրտ, սուպերմարկետ, ասմ է շատ էր ջինգյալով հացը, հա? Ույ, ահավոր մեծ էր, ես արդեն շնչել չեմ կարող է ջինգյալով հացից։ Արշակունյացը պրծանք, թեքվեցինք Գրիգոր Լուսավորիչ, ես էտ հյուրանոցն է, DoubleTree from Hilton, աչից, ստեղ է լախացանում։ Իսկ ծիրտի արդեն կտուրը երևում ա, դե ես Արմեն։ Ես ծիրտի նկարել եմ, Անահիտ, այդ կեզ… Եսո։ Կեզ մատ գալուց։ Կտուրն են, հա, արդեն դրել։ Դե տնց չհասկացվեց, կտուրը, հա, դրած է շուկանից, ինչ նա մնաց է չգիտեմ, այ մի քիչ սկսեց կաթալ էլի ոնց ու անձրովը, Սունդուկյանն է լուսավորված խատրոնը։ Ես կողմն էլ այդ Արարատ հոտելը ու կողքը ամերյա բանկը, մենք հիմա կթեքվենք, ես ֆրանսիական դեսպանատունն է, միթե դեռ լուսավորված, լուսավորված ծառերի հետևը, ընդեղ քաղաքապետարանն է երևում, շենքը, աշտարակը։ Ես ինչ է, Միասնիկյանի արձանի գլխին որոշելու։ Ավելի վարի կարգ Երևան։ Երևան գրեցա։ Ամբողջ այդ։ Ամբողջը, հա, Սախ բուլվարը։ Ես իտալական դեսպանատունն է, լուսավորված աչից, բուտքը էր դրնացը, Կոմայգին, որը հիմա կոչվում անգլական, դեռի մոտը բան չի Երևում, արջևում են հյուրանոցնա, կոնգրես, ոնց որ կոչվում էր, ու հասնում ենք Շահումյան հրապարակ, այն Կամար բիզնես կենտրոննա, նայեք, արդեն լավ լուսավորել են, շուտով կբացվի երևի, մենք ստեղ վերջնական աշխատանքներ ունենք դեռ անելու, ու այս փողոցը կոչվում է Վազգեն Սարգսյան, ես կողմնել, են կողմնել, այգու, ես կենտրոնական բանկի շենքնա, սենց լույսերով, ծառերը տենում եք, ոնց են ձևավորել։ Ամբողջ քաղաքով միջելուց։ Հա, Մասիվում էլ էր դից։ Հա, Մասիվում էլ։ Ասեմ քեզ, ու հրապարակը տոնացառով, մոտ։ Հա, բայց ստեղից հիմոտից լավ չէ Երևան հեչ։ Ուզում ես կանգնենք նկարի։ Ես էլ Հանրապետության գլխավոր… տոնացառը։
Այդ խոսքը մոռացել էի։ Բայ։ Տոնածառը։ Անդեղել սենց են լուսավորը։ Անդեղել է տոնածառի նման, տես, շատերվանը մեծ։ Տոնածառը տես են զարդարել, ես կոմից է բուտկան խանգարում այլ է բանով։ Ես է բուտկայի իչն եմ ասել։ Ես ինչ պրախոդ են սարքել։ Վլադիմիր Իլիչի արձանի տեղը սենց պրախոդա։ Ես տոնածառը բա ուրա, գույները չի փոխում։ Ժամանակ առ ժամանակ է փոխում։ Ինչ որ մոտեցանք, ոսկե գույն է։ Հստակ։ Հետո մի հատ էլ կապույտ շատ է, վառ կապույտ գույներ անցնում։ Ինչ անեմ, գնանք մի հատ էլ գանք։ Անայջան մի քիչ վրա սպահի էլի։ Հա, բայց ես դրամա եկա, զոնտիկը որ լավ պահեմ։ Անձրևը ուժեղացավ իմ ջան։ Հա, ուժեղացավ։ Ես տոնածառն է ոչ մի կերպ գույնը չի փոխում։ Բայց հիմա երևի կփոխի, որտեղ արդեն տես լրիվ չի դա։ Դե ես մի հատ պտտեմ, իսկ դու հետևի հենց փոխվի։ Լուսավորություն։ Ես էլ նախկին պոչտանա անդեղ, սա էլ նախկին կապի մինիստրությունը, հիմա Կոնվերս բանկնա, են էլ Վազգեն Սարգսյանի անվան փողոցը, որտեղից մենք եկանք, են այգինա 2750 շատրվանով, ու Վլադիմիր Իլիչի տեղը ես, լույսերը… Արդեն մի քանի հատ լույսը փչացել է, տես, աչքովնը… Հա… Դե Վլադիմիր Իլիչը չկա, որ հետևի. Ահա, հա, տեսա՞ր։ Գույնը փոխեց։ Փոխեց գույնը։ Ես հիմա մի 10 րոպե ես գույնն է ելնելու։ 5 րոպե, արմի։ 5-ը։ Հա, 5-ը։ Արի փողոցը անցնենք, մի հատ ժամացույցի վրա նայենք։ Այս ենց դարավ անձրևը, ես էլ անձրևանոշ չվեկալա։ Անահիտն էլ հետ ընկավ ինչ-որ։ Եկ ար Անահիտը, մի քիչ ապարատի վրա պահի էլի։ Բա էլ էլ տեսա ժամացույցը։ Հա, տեսար։ Ինչ։ Յոթանցա։ Բայց թրջվեց աբյեկտիվը աչքիս։ Հա, սրբել է բեր։ Բասի անձերոցի կտամ սրբել։ Ես էլ ձի գնաց, դենում եք կարգը։ Դե, արի հրաժեշտ ենք, Անայջան, ես ծանր պայմաններում եմ աշխատում։ Դե, չես ուզում երրորդ գույնն էլ նկարես նոր գնանք։ Լավ, սպասենք երրորդ գույնն էլ նկարենք։ Ես ամի հատ էլ փոխեց գույնը։ Ոսկե գույն։ Ոբշեմ, չեսնը իրեք գույն էլ ցույց տվեցին ձեզ։ Լավ մնաք։ Ստեսցուն ձեզ, ամենալավը, ցանկանում են։ Ստեսցուն ձեզ։ Եվ Արմենը։ Շնորհակալություն։ Մի հատ էլ շատրվանը մոտեցնեմ, հա։ Մի օր էլ, որ հնարավորություն լինի, այդ շատրվանի մոտերը կկանգնենք, այսօր արդեն ուշ է։ Դե հլա երկար կլինի տոնածառը։ Արի, տես նորից դու։ Ես միշտ մի կտոր երկիրն եմ ուզում ես բանը, որ տեսնում եմ։ Բաղնիկից գալիս եմ։ Thank you.